Rafa megavor chi. Դիտավորյալ չի արել. Այսքան ժամանակ ինքը չի փորձել ձեր ընտանիքից վրեժ լուծել, ոչ քեզ ամեղադրել, ոչ Անիից անեղացել. Դրա համար հիմա խնդրում եմ, որ օգնես Ռաֆին, լավ? Ես գիտեմ, որ հիվանդանոցում հարցեր են տալու, որ պարզեն ինչի է դեպքը եղել ու ոնց է եղել. Խնդրում եմ, այս անգամ էլ դու փրկի Ռաֆին. Բան չեմ հասկանում. Ասա, որ պապատ միամիտ է ընկել, որ իրան ոչ մի բան չի եղել. Դու գիտես չէ, որ Ռաֆը դիտավորյալ չի արել, գիտես չէ? Չհասկացա, այսինքն հերս հիվանդանոցում, հա? Խոսա հլը. Այսինքն դու բան չգիտես? Ինչ պետք է իմանամ? Ուր է հերս հիվանդանոցում, Ռաֆը էս ամենիչի հետ ինչ կապ ունի, խոսա ասում եմ. Ինձ թվաց դու գիտես. Ես ոչ մի բան չգիտեմ, խոսա ասում եմ, ասա որտեղից է անգեր, Ռաֆը ինչ կապ ունի էս ամեն ինչի հետ, խոսա, մի քարացի տենց. Խնդրում եմ, ես մեր համար շատ է, մամաս էս անգամ չի դիմանա. Խոսք եմ տալիս, որ քեզ կյանքում ոչ մի բան չեմ խնդրի էլ, բայց էս անգամ աղբորս տուն բեր, խնդրում եմ. Մի օրվա մեջ, մի օրվա մեջ, երեխո սպանում ես, աղբերդ փորձում է օրը սպանի, ու դու հիմա եկել ես ինձ ասում ես վերջի անգամ քեզ բան եմ խնդրում, չէ, ըտենց չեղավ, սխալ մարդոց սխալ բան ես ուզում խնդրես. Ուզում եմ հասկանամ, այդ ոնց է էլի տենց լինում, դու ինձ իմ երեխոտ զրկում ես, ու հիմա եկել ես ինչ-որ բան ես խնդրում ինձնից, հա? Զարմանում ես, առաջված յուրիկը չի, առաջված յուրիկին դու մորդել ես, դու ունենց բան ես արել. Ես հիմա դրա համար չեմ եկել. Դե ուրեմն ասա տեսնեմ ինչ ա եղել, ու առանց ավելորդ էմոցիաների, ես հիմա ինչքան էլ հուզիչ պատմություն լսեմ, մեկա չեմ փոխվի, ասա, լսում եմ. Ռաֆն ու պապատ վիճել են. Ձեր տանը պատշգամբում կամ աստիճանների վրա չգիտեմ, ոնց է եղել պապատ ընկելը, տարել են հիվանդանոց, ես մենակ ես քանը գիտեմ. Խնդրում եմ մի բան արա, ոչ Անին ա պատասխանում զանգերիս, ոչ Ռաֆը, մամատ էլ ինձ ոչ մի ինֆորմացիա չի տա գիտես. Արտուր մամայիս նոր եմ բերել տուն, ինքը ես անգամ հաստատ չի դիմանա. Խնդրում եմ, մի բան արա. Գնա մամայիդ կողքին եղի. Կանես, հա, մի բան կանես, չէ? Օրինակ ինչ? Խնդրում եմ, այդ տանով հետս մի խոսա. Ես վախենում եմ. Ես ոչ մի բանի մասին չեմ մտածում, մենակ մամայիս մասին եմ մտածում. Ես էլ իմ հոր համար եմ անհանգստանում, պատկերացնում ես, ինչ էլ որ արած լինի անհանգստանում եմ. Ասում եմ, գնա մամայիդ մոտ, ես դուրս պտի գամ. Ես վիճակով ուր ես գնում? Գնում եմ հիվանդանոց, իմանամ ինչ է եղել. Ես չգիտեմ հետո ինչ կլինի.
չգիտեմ։ Բայց հիմա շատ եմ վախենում։ Վախենում եմ, իրոք։ Մտածում եմ, որ հիմա էլ դու ու Ռաֆը հանկարծ… Ռաֆը… Իմ Ռաֆնա… Եթե հարցի մյուս կողմում ինքնա, այդ մեծ եղանակա փոխում։ Իսկ դու… Դու… Ես քեզ… Կյանքում չեմ կարող ներեմ… Այն ինչը, որ դու արեցիր… Բայց չեմ էլ կարա ջնջեմ… Ոչ քեզ… Ոչ է քո աղբորը… Քո աղբորը առավել ևս… Դե իմը գնա… Նինա ջան, ոնց համակիչը։ Պալատ են տեղափոխել։ Գլխի վրա կար են դրել, բայց ողնաշարի հարցը լուրջ է, վտանգավոր է։ Հիվանդանոցից զանգեցին, տեղյակ պահեցին։ Անձամբ ես եմ զբաղվելու ես գործով։ Չեմ ուզում գործն ուրիշի ձեռքն ընկնի ու տարածում ստանա։ Բայց պիտի հասկանանք, ինչ է եղել։ Կհասկանաս, ամեն ինչ կիմանաս, ամեն ինչ։ Պետք է խոսեմ հետը։ Դե եթե կթողնեն խոսի, հետո ես ամեն ինչ կպատմեմ։ Մամ, այնքան վստահ ես խոսում, ոնց որ… Անի, կամ լռիր, կամ գնա այստեղից։ Ամեն ինչ կպարզենք, կհասկանանք ինչ ա եղել։ Ոնց հասկանում եմ, դուք երկուսդ դեպքի վայրում եք եղել։ Հա, երկուսս էլ եղել ենք։ Ես կխոսեմ Մագիչի հետ, կհասկանամ… Հնարավոր է մի երկու թուղթ լինի ստորագրելու, հուսով եմ դեմ չեք։ Իհարկե, ես ամեն ինչ կստորագրեմ։ Դու Մագիչի 100 տարվա ընկերն ես։ Խնդրում եմ, օրենքի բոլոր կետերը գործի դիր։ Մամ, ես քեզ բան խնդրեցի, Անի։ Ես խոսեմ Մագիչի հետ ու գամ։ Մամ, շատ եմ խնդրում քեզ, արի ոչ մի անուն մի տուր, լավ, սպասենք պապան, ինքը ամեն ինչ կասի, մենք չգիտենք ինչ ա եղել ու ավել լավա թող պապան ասի։ Անի մեր բախտ այսօր ուղակի բերեց, ես չեմ կարող թույլ տալ, որ նման բան կրկնվի։ Բայց կարող ես թույլ տալ, որ Ռաֆին տանեն, հա, կարող ես թույլ տալ, որ Ռաֆը նորից բանտ նստի, մամ, դու դրան պատրաստ ես։ Այո, պատրաստ եմ, ընտանիքիս համար ամեն ինչ եմ պատրաստ։ Մամ, դու մոռանում ես Ռաֆովա մեզ համար։ Գոնե այդ պիտի քեզ ստիպի, որ դու լռես ու իր անունը չտաս։ Ռաֆի շնորհիվը, որ Արտուրը մեծացել է քո կողքին, խնդրում եմ, չտաս իր անունը։ Значит, услуга за услугу. Ինչ հետաքրքիր ես խոսում, ինչ հանգիստ ես, ոնց որ խոսքը հեչ հորդ մասին չլինի։ Դու գոնե հասկանում ես, որ եթե Ռաֆը նորից բանտ նստի, ծոծանուշը չի դիմանա։ Մամ, այդ արդար չի։ Արդար չի, հետաքրքիր է, իսկ եթե մի օր արթնանաս ու տեսնես հայրդ կողքիդ չի, արդար կլինի, ինչ կասես այդ ժամանակ, այսինքն արդարությունը քեզ համար հորիցը թանկա։ Ես նման բան չասեցի։ Ասացիր, արդարությունից ես խոսում, այսինքն, եթե Անուշն ու Ռաֆը
ինչ որ պատճառներով այսքան տարիներ վատ են եղել, հիմա էլ մենք պիտի վատ լինենք, որ քեզ համար արդար լինի, դա է քեզ համար արդարությունը, անի ճիշտ եմ հասկանում։ Պատասխանի, սպասում եմ պատասխանի, որ ես էլ քեզ ասեմ, ինչի տարիներ առաջ ես ընտանիքս ավելի գերադասեցի, քան արդարությունը։ Մամ, վատա չէ, ցավոտա չէ, երբ իրականությունը դնում են դիմացը, դու ասում են ընտրի, դե ընտրի անի, ընտանիքը թե արդարությունը, կարող ես, եթե արդարություն ես ուզում, ուրեմն պետք է ջուրիկը բանտ նստի, հայրդ էլ էստեղից դուրս չգա, դուրդ գալիս է այդ արդարությունը, ալիս արդեն սկսել է արդարության գործընթացը, գնա շարունակի, ու եթե հանկարծ կհիշես տարիներ առաջ իմ արածը, այսօրն էլ հիշի, ու հասկացի, ինչ եմ ես այդպես վարվել, հիշի, որ ծնողների մոտ էլ, երեխաների մոտ էլ, այսպիսի պահեր են լինում, երբ գերադասում ես արդարությունը չնկատել, մոռանալ, որ նման բան կա, որովհետև սիրտը ուրիշ բան ա հուշում, ուղեղով հասկանում ես, բայց սրտով չէ, ու ընտրություն կատարելիս ընտանիքը տես ընտրում, լավ մտածի, ուզում ես, որ ջուրիկը բանտ նստի, հայրդ էլ կյանքով պատասխան տա, որպեսի քեզ համար արդար լինի, ուզում ես, թե չի անի, հարց եմ տալիս, գտի պատասխանը։ Բալես, ո՞նց ես։ Լավ եմ, մամջան, արդեն լավ եմ։ Բարաֆը։ Գնացին, բայց լավ էր, ամեն ինչ լավ է։ Ինքան ուրախ եմ, որ Ռաֆ հետ նորից մտերիմ եք։ Ոչինչ, որ հղությանդ լուրը առաջինը ես չեմ իմացել, Ռաֆն ա իմացել ու կող կտա եղել։ Մենակ թե նենց չստացվի, որ իմ պատճառով Ռաֆից վրեժ լուծեմ։ Ինչ է եղել, պապան ուրա։ Արտուր, նորմալ է, հիմա արդեն այդքան վատ չի ու բժիշկները ամեն ինչ անում են։ Հարց եմ տալի քեզ, ինչ է եղել ու ինչի եմ ես վերջինը իմանում ես ամեն ինչի մասին։ Իսկ ո՞նց պետք է առաջինը իմանայիր, որտեղ գտնեինք քեզ։ Անիմաստ քննարկումների ժամանակ չունեմ, ասում եմ պապան ինչի աստեղ ու Ռաֆը այդ ամեն ինչի հետ ինչ կապ ունի։ Պաստորին ահագին բան գիտես։ Ես քեզ հետ եմ խոսում, անի, պատասխանի ինձ։ Ես Ռաֆի տանն էի, դուրս եկա մեր բակ ու տեսա… Վիճել են, չգիտեմ ինչի շուրջ, բայց վիճել են, Ռաֆը հորդ հրել է, դուրս եկանք, տեսանք հայրդ գետնին ընկած է, Ռաֆն էլ նայում է մեր աչքերին, ասում է, որ պատահաբար ստացվեց, պատահաբար։
Մամիս կարող ենք ենթադրություններ չանել ուղակի լավ, մենք չգիտենք ինչ է եղել ու Ռաֆին էլ հնարավորություն չենք տվել, որ ինչ-որ մի բան բացատրի ու ասի։ Չէ, ինչ ես ասում, ոնց կլինի տենց, մեր խնդիրները պետք է տանք ուրիշներին, մի 10 տարի էլ շալակի գնա նստի։ Մենք էլ ազատ հանգիստ ապրենք, որտեղ ով հայտնվում է մեր ճանապարհին, պետք է վերացնենք այդ մարդուն։ Ապրեք։ Երկուսդ էլ։ Մամ, խնդրում եմ, պետք չի։ Ես չեմ ասում, որ Ռաֆը ընդհանրապես ոչ մի կապ չունի այս ամենի հետ։ Վիճել են, հա, Ռաֆն էլ չհերքեց, որ վիճել են։ Երևի պատահականն է ստացվել, կամ չգիտեմ, Արտուր, իրոք ոչ մի բան չգիտեմ, սպասենք Պապանուշկի գա ու ինքը ամեն ինչ կասի։ Ոչինչ, շուտով ամեն ինչ տեղը կընկնի։ Կոպեր, մի ժամա կանգնացենք, ոչ մի բան չգիտենք։ Ինչ անեմ, զանգեմ Անիին, հասկանանք ոնց է։ Չէ, Անիին պետք չի զանգել, ինքը մեր տանն էր, ես էի խնդրել, որ մամայի մոտ մնար։ Հետո, որ իմացավ էս ամեն ինչ եղելա, մտածում է, որ հատուկ է իրան ասել գնա մեր տուն։ Էդ ինքն է տենց ասել։ Հա։ Մոտավորապես պատկերացնում եմ ինչ վիճակում է եղել, երևի շատ լարված է, ու առանց հասկանալու այդ ամեն ինչը ասել է։ Դե հա, ով էլ լիներ, նույն բանը կաներ։ Եկավ, որ այդ վիճակում տեսավ, ավելի խառնվեց իրար, բայց գոնե ինքը պետք է հավատար էլի, որ ես այդ ամեն ինչը դիտավորյալ չեմ արել։ Խոսեցի Մալայանի հետ, ասեց, որ խոսակցություն է եղել քաշքշուկ ու պատահմամբ ընկել է, բայց չասեց ում հետ։ Ասում էի, չէ՞։ Այսինքն ստացվա միամիտ է եղել։ Քանի որ Մալայանը այստեղ պարկած է վնասվածներով, ասել ում հետ, որ վիճել Ալիովին անմեղա չենք կարող, ինչքան էլ որ Մալայանը ասի, որ միամիտ է ընկել։ Հերս բողոք չունի, այդ չի նշանակում, որ գործը կարանք փակենք, կանցնենք առաջ։ Ընթացակարգ կա։ Ես հետը կխոսեմ։ Հերս ընեզ մարդ չի, որ օդի մեջ ինչ-որ բաներ ասի, այսօր կասի, վաղը կասի, մի շապատ հետո, մի ամիս հետո էլ նույնն է մեկը ասելու, ավելի լավ չի, չի երկարացնենք, անցկացնենք գնա։ Հորս խոսքը պտի, որ ձեզ հերիք լինի, Խաչատրյան։ Արի դու մեր գործերին մի խառնվի, լավ։ Ես կխոսեմ Մակիչի հետ։ Ինձ չասեցում հետավիճել։ Այսինքն հերս չի ասել, ով է։ Չէ։ Ահա, ինչ ա ստացվում, որ հանկարծակի է եղել։ Ու ինչն է կարևոր, որ հիմա հերս լավ է։ Արտուր։ Սպասի։ Ով է։ Կոպերնան, անտա ձանգում է։ Բա, պատասխանի։ Ակը պատասխանեմ, միատ հասկանանք ստեղ ինչ է լինում։ Արտուրի Ռաֆը։ Դե, եթե կոպերը ձանգում է, ուրեմն Ռաֆն էլ հետնա, երևի ստեղ են։ Իսկ ինչի չես խոսում, դու չես մտածում, չէ՞ որ Ռաֆը մեղավոր է։ Մտածում ես դիտման պարել։ Ես տեսել եմ Ռաֆին մեր բակում ու պապային էլ, բայց հիմա չգիտեմ Ռաֆի համար անհանգստանամ, թե պապայի մասին մտածեմ, ծոցանուշն էլ մյուս կողմից, այդ կինը հաստատ չի դիմանա։ Կոպեր Ռաֆը հետը, տա։ Ա, հիվանդանոցի մոտ կանգնած ենք։ Ես հեսա կիչնեմ։ Արտուր, չեք վիճի, չէ։ Ինչ վեջ ունի, գնա վել լավոր մամայի մոտ, գնա։ Իսկ ով ասաց, որ բողոք չկա, ես եմ բողոքում։ Ես չուզեցի երեխեքի մոտ խոսեմ, Մակիչը չի ուզում, որ գործ բացվի,
Այսինքն, եկել են տուն մահափորձեն արել Մակիչը, չի ուզում? Ով? Ռաֆը, դու շատ լավ գիտես, որ Ռաֆը Մակիչը չի ուզում բողոքել, ուրեմն ոչինչ չենք անելու։ Ուրեմն իմ ձայնն ու վկայությունը հերիք չի, որ այդ տղային բաժին կանչեք։ Մալայանը պնդում է, որ Մակիչը հիմա լավ չի։ Ռաֆն էլ մեր հարևանն է, երևի խղճում է, բանտից նոր է դուրս եկել։ Մակիչն ասում է, որ աստիճաններից ընկել է։ Ո՞վ է տեսել, որ մարդը ուղակի աստիճաններից ընկնես, ինչ հեքիաթը։ Ես կխոսեմ հետը։ Ես վստահ եմ, որ Մակիչի համար ընտանիքի անվտանգությունը ավելի կարևոր է։ Դու գործով զբաղվի, ես հետը կխոսեմ։ Դե եթե պնդում ես։ Ազատության մեջ հանցագործը հասարակության համար վտանգ է, չէ՞ ներկայացնում, դուք այդպես եք չէ՞ ասում։ Մամս ինչ ես անում։ Հայրդ մեզ ասպասում։ Մամ, գալիս ես։ Ապրում ա, ես ճիշտ ասած չգիտեմ դու ինչ պատասխան ես ուզում լսես, բայց բժիշկները ասում են, որ դեպի լավն ա գնում։ Կարիք չկա խոսակցությունը սխալ ուղղությամբ տանել։ Լավ, ես սխալ ուղղությամբ եմ տանում, դու ճիշտ ուղղությամբ տար, հլա ասա տեսնեմ էդ ինչ ա եղե։ Կասի Զուրիկ, կբացատրի, բայց արի այդ տոնով չսկսենք։ Էդ ինչ տոնով եմ խոսում, որ կոպեր, նորմալ տոնով եմ խոսում, չհաշված թե որտեղից եմ դուրս գալիս, այն հերս ընկել ա, ու այդ ընկնելուն ինչ-որ օգնել են։ Երրորդ դեմքով էլ պետք չի խոսալ, դիմացդ կանգնած եմ, ինձ ասա։ Մի հատ կասես, այդ ինչ ա եղել, որ խղճիտն ես չի նստել, հլա ասա էլի։ Շատ հարցերի պատասխաններ ունեի ստանալու։ Մաման գնացել էր Մալայանի մոտ, ուզում էի հասկանալ ինչ ա իմացել։ Մենակ իմացել է, որ անիմաստ այդքան տարի նստել եմ, թե ուրիշ բան էլ կա։ Չէ, հետաքրքրվեի։ Մալայանը իրան շատ սխալ է պահել, ու մաման առանց պատճառի չի վատացել այդ օրը։ Իմ մոտ կա էր Ռաֆ։ Նորից եմ ասում, մաման վատացել է Մալայանի հետ խոսալուց հետո։ Քո թեման իմ հետ ամենակապված։ Դու իմ հետ թեմա ունես։ Հիմա ես խոսալու եմ, դու էլի քոնը ասես։ Մի րոպե էլի, սենց շեղավ, սենց որ շարունակեք ընդհանուր հայտարարի չեք գալու, կլինի մեկդ մյուսին խոսալու հնարավորություն տակ։ Ինձ թվում ա ոչ մեկի սրտով չի լինի, որ ես խոսակցությունը վատ վերջ ունենա։ Ես պատրաստ եմ մինչև գիշերվա հազարը կանգնեմ ստեղ ու լսեմ քո բոլոր հարցերը ու դրանց պատասխանները տամ, բայց իմ համար շատ կարևոր է, որ դու լսես ու հասկանաս, թե իրականում ինչ ա եղել։ Ոնց աշխարհի ամենասիրուն ու բարի մաման։ Լավ եմ, Բալես։ Կուզես քո համար ինչ-որ բան սարքեմ, մամ։ Փոխանակ ես քեզ խնամ եմ, դու ես իմ մասին մտածում, հա։ Ինչի ես հիվանդ եմ։ Ալիս, մոռանում ես վիճակիդ մասին։ Է, մամ։ Բալես, տրամադրությունը դուրս չի գալիս։ Դու երեխա այդ մասին պիտի ուրախ խոսես, պիտի երջանիկ լինես։ Մի արա տենց, Ալիս, գիտես ինքը ամեն ինչ զգում ա, խոսի հետը,
Հա, մամ ջան։ Մամ, ես շատ ուրախ եմ, որովհետև դու տանն ես։ Երդվում եմ, շատ ուրախ եմ։ Համբալ ես։ Գնամ մեր համար սուրճ եփեմ։ Ես կես չեմ մեղադրում, դու քո կյանքից 5 տարի տվել ես ինձ, այդ արդեն պատճառը։ Հիմա ուշադիրից լսի, այն ճանապարհը, որը ես անցել եմ, ստիպողաբար չեմ անցել։ Ճիշտ է, մենք այդ տարիներին փոքր ենք եղել, բայց ինձ որոշելու հնարավորություն է տրվել։ Ես 2 ամիս ա դուրս եմ եկել ու երբեք չեմ ասել քեզ, թե ինչ օրեր եմ ունեցել այնտեղ։ Ու դու եթե մտածում ես, որ իմ մեջ վրեժ կա, ասեմ, որ չկա վրեժը։ Հավատա, ես այսքան ժամանակ չէի խաղալու ձեր դիմաց, հետո մի օր կանգնեի ու ձեզանից վրեժ լուծեի։ Լավ, ես քեզ հասկացա։ Նորից եմ ասում, մաման գնացել էր Մալայանի մոտ, ու ես ուզում էի հասկանալ, թե ինչ ա իմացել։ Չգնայի պարզեի։ Պետք ա գնայիր։ Ես բարձրանամ պապայի մոտ, դուք էլ գնացեք։ Չէ, մնում եմ ապեր, նորություն լինի ասա։ Մենակ դու չէ, ես էլ եմ մնում։ Կոպեր, լավ կլինի գնակ, մենք անդատ կապի մեջ կլինենք իրար հետ։ Հետո պատկերացնում ես, մաման դուրս գա, ստեղ ավելորդ խոսակցություններ սկսեն։ Կարևոր է, հորս կյանքին սպառնացող բան չկա։ Հետո ես նենց հարց ամենակ քո հետ չեմ քննարկելու, հորս հետ էլ պետք է խոսամ։ Մեկ էլ քո հետ էլի հանդիպելու ու խոսալու բան կա, ու երևի մոտավորապես հասկանում ես ինչի մասին։ Գնացի։ Я чувствовала, что это случится. Ինա հանգստացի։ Ամեն ինչ նորմալ է։ Հա ու դեմքի տարտայտությունը փոխի, լավ։ Մարդ վրա էլ նայում է լացը գալիս է։ Մակիչ։ Ինչ, դուք ես տեսել ես, նենց տվավորությունը ոնց որ մահանալուց առաջ եկել ես բարի ճանապարհ մաղթես ինձ։ Պապ, մի ասա տենց բաներ, հա, խնդրում եմ։ Բալես, ես լավ եմ, ամեն ինչ նորմալ ա, թեթև քերծվածք ա կանցնի։ Թեթև քերծվածք, ոտքի հետ չես զգում, չգիտենք դեռ ինչ ա լինելու։ Մամա, սիրում ա չափազանցնել, Բալես։ Չես պատկերացնի, ոնց վախեցրիր բոլորիս, բայց կարևորը, որ հիմա արդեն լավ ես, լավ ես, չէ։ Բալես, ես շատ լավ եմ, ամեն ինչ նորմալ ա, թեթև քերծված կա, կանցնի կգնա։ Ես միջանցքում էլ մարդ չկա, վերջին անգամ չեմ հիշում, երբ ենք սենց իրար գլուխ հավաքվել։ Լավ ա, գոնե առիթ եղավ, նույն Նինա։ Պապ, բայց չեմ հասկանում, ոնց եղավ, որ ընկար Ռաֆն էլ այդտեղ։ Այդ անունը մոտս չտաս, ամեն ինչում ինքն ա մեղավոր, մի հատ չի գալիս, տեսնի գոնե ոնց ա։ Մամա, Ռաֆը եկել էր հիվանդանոց, ես եմ ճանապարհը իրան։ Իրան բացատրեցի, որ ստեղ հիմա անելու բան չկա, անիմաստ է իր ստեղ գտնվելը։ Այ, հիմա լավ կլինի, բոլորին ճանապարհ ես տեղից Արթուր։ Ես ծայրահեղ վատ վիճակում չեմ, որ հետս մարդ մնա, ճանապարհի տուն բոլորին։ Ճիշտ է ասում պապան, մեզ մենակ թողեք։ Մի հատ արի հասկանանք։ Ես մի հարցիս պատասխանի ու վերջ։ Անուշ Տոտան եկել ա քեզ մոտ, թե չէ։ Հա, եկել ա, հետո։ Չեմ հարցնում ինչի, որովհետև այդ ամեն ինչը լավ հասկանում եմ,
դու ինձ ասա, այդ ինչ ես ասա այդ կնոջը, որ Ռաֆը իր ափերից դուրս է եկել։ Լսի ծուրիկ, ես Ռաֆի դեմ բողոք չեմ ներկայացնելու, ինչ եղել անցել գնացել է, հասկացա։ Հա, պապճան, չեմ կարում հասկանամ, այդ ինչ լուրջ բան պետք է եղած լինի, այդ ինչ լուրջ բան եք խոսացել Անուշտոտայի հետ, որ Ռաֆը իրան տենց կորցրել է։ Մամ, Ալիսի արածի համար ես սենց անում։ Հա, պետք չի, խնդրում եմ, այդ ճիշտ չի։ Ինձ թվում էր Ալիսը ջուրիկին կփրկի, բայց կործանեց։ Ալիսը այդ ժամանակ շատ վատ վիճակում էր։ Ոչինչ, հիմա ավելի վատ վիճակում կլինի, я тебе это обещаю. Պապան այդքան էլ լավ չի, ճիշտ բժիշկները ասում են, որ կյանքին վտանգ չի սպառնում, բայց ողնաշարի հետ կապված լուրջ խնդիրներ կան։ Չեմ հասկանում, եթե մտածված չէր, ոնց ստացվեց, ու հիմա, երբ ինձ թվում էր, որ ամեն ինչ լավ է։ Քո համար լավը ո՞րն է, որ դուք լավ լինեք, մնացածը հեչ, իսկ որ մաման էր հիվանդանոցում։ Ես քեզ հիմա մի բան էլ կասեմ ու վերջ, մնացած ինքդ որոշի։ Հնարավոր է, որ Մակիչ էլ երբեք չքայլի, հիմա ինքը անուն չի տալիս, ինչ-ինչ պատճառներով, չգիտեմ, երևի երեխեքի մասին է մտածում կամ հարևանների, չգիտեմ, բայց վտանգը մեծ է, որ ինքը երբեք չի քայլի։ Դու չես թողնի, չէ, որ ես ամեն ինչ օդում մնա, ես հարցը պիտի լուծվի։ Անին հիմա չի ասում, բայց այդ պահին ասեց, որ մեր տուն գալուց առաջ Ռաֆը իրեն ինչ-որ պատրվակով տնից դուրս է կանչել, այսինքն ինքը պատահական չի եկել, ինքը մտածված պլանավորած եկել է, որ Մակիչին վնասի, դա ակնհայտ է։ Ես ամեն ինչը կազմակերպված է եղել հատուկ, մի թող, որ Ռաֆը պատասխան չտա ես ամեն ինչի համար, մի թող, որ խղճի ծանրանա։